Երկրի TV Մեկ Թոք Շոուի ժամը եկել է, սակ իսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Ամուսնու և ապագայի հանդեպ հավատը կորցրած Նազելի Հարությունյանը ընտանիքի հետ ապրում է Արագածավան համայնքում։ Հերել եմ եղե, մերել եմ եղե, առեսոր, իմ երեխիքս։ 50-ամյա կնոջ ուսերին ընկած հոգսը բացակա պայմաններով, սոցիալական ու կենցաղային խնդիրներով չի սահմանափակվում։ Վերջինիս 17-ամյա տղային Արմանին դեռ մանկուց ուղեկցում են առողջական խնդիրները։ Արմանը ունի առողջական խնդիրներ։ Ուզում եմ որ իմ երեխիս բժշկի տանեմ, թե թևը, թե քիթը, թե կոգորտը իմ երեխես չի կարում, լսողությունը այն չէ։ Որտեղից սկիզբ առան Հարությունյանների ընտանեկան հարցերը, ինչ առողջական խնդիրներ ունի դեռ նոր կյանք մտնող պատանին և ինչ լուծումներ է տեսնում ստեղծված իրավիճակում ընտանիքի մայրը, կպարզենք միասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Չեմ հասցնում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ամուսնու մահից հետո նա միայնակ մնաց իր և ընտանիքի խնդիրների հետ, որոնք լուծել նա չի հասցնում։ Դիմավորում ենք մեր տաղավարում է Նազելի Հարությունյանը։ Բարի երեկո, երբ է մահացել ամուսինը և դուք ստիպված, ինչպես ասեցիք, տես անյութին։ Ամուսինս մահացել է 2010 թվի, հունվարի 29-ին։ Եվ վերջին 10 տարին, ոնց հասկանում եմ, խնդիրները դուք միայնակ եք փորձում լուծել, ինչն էլ չեք կարողանում հասցնել։ Հայր ու մայր լինելով բառացի մեջբերում եմ ձեր խոսքից։ Երեխաները քանի տարեկան էին, երբ ամուսինը մահացավ։ Փոքրս 7 տարեկան էր, մեզ տղաս բանակ ծառայում էր, մնում էր 2 ամիս, որ վերադառնար։ Ամուսնու օրոք, երբ նա ողջ էր, ձեր կողքին էր, ամեն ինչ լավ էր ձեր ընտանիքում, դուք կարողանում էիք։ Ամեն ինչ լավ է եղել, ունեցել եմ հարգված ամուսին, պատվով, ձեռքով, ոտքով, խելացի, անգամ փոստատարի աշխատել փոստում։ Իսկ ի՞նչն էր պատճառը մահվան։ Հանկարծամահ։ Սրտի կաթված է եղել։ Հա, սրտի կանգ։ Ահա, սրտի կանգ, այսինքն սրտի կաթված է եղել, ոչ մի անգամ չի հետազոտվել, չի ստուգվել։ Ոչ մի անգամ չի բողոքել, ոչ մի անգամ։ Իսկ կհիշեք մահվան վկայականի մեջ ի՞նչ եզրակացություն է գրած։ Հենց սրտի կանգ, թե դուք այդպես բառացի եք ասում։ Սրտի կանգ, այդպես էլ գրված է։ Ձեր ամուսնու քույրն էլ է մեզ հետ խոսել, եկեք տեսնենք ինչ էր նա մեր նկարանող խմբին պատմում, Խանում Վարդանյանն է եթերում։ Ու ախերս մամաս սիտազետելից մահացել են, բայց մենք չենք մոռացել ոչ մեկի հնարավորության դեպքում, գնացել ենք, հանդիպել ենք, ոչ մի առիթ չենք տողել, ոչ մի բանից հետ չենք մնացել, իրանց հետ զբաղված, մենք ձեր ծավի մեջ ենք մի խոսում, երբորս գերեզմանին ես երսվել եմ, քանի սար եմ շնչեմ դեղ երեխեցին, համենայն դեպս ամեն ինչով կաջակցենք ինչ որ հնարավորությունների սահմաններին։ Դրո ախտորսորով վաբշե խնդիր չեն ունեցել։ Ընտանական հարաբերություններն ինքը շատ աշխատասեր, շատ նվիրված, Արմանը սովկա, Արմանից հաշվեք, որ ինքը մեծացավ, ինքը հիվանդանոցներով, ադեսպես ադամներով պահած, իշխոր ճնջղուկը բերանը, սիզիկը բանը, ոնց ճնջղուկը կարնի իրաց հակի բերանը, ասպես էդ Արմանը սիտ ախվերս, իտե ինքը չեն է, հավարացեք, որ Արմանը սոյություն չունը, հետո Արմանը ծուր է տրազերը, ինչ ես ճաշի համար, երեխեն անձել է, թե վկբել է, ու էդ ծուրը շուրեգը իրա վրա։ Ու դեք ահավոր ձևի, ես չեմ էլ ուզելի շեմ, թե այդ բանը իմ ձևի էր երեխեն ահավոր ձևի, ձևով, այս կողքով, մարմնով լրի վարվե էպել էր երեխեն, չորս կարքեր, երոս կարքեր, ինչ կարքեր, կարքի այրվածք էր, իրանց հարաբերությունները կենդանիք է, չեմս է, սա խարդ է, սա խալած յուղի նման է, թե պայմաններից ելնելով է, հարմարություններ չունեն, մեկիշ նեղվել է, նեղիշ մեկիշ բան է։ Մեծի մասամբ խոսում էր ձեր տղաներից մեկի Արմանի մասին, ձեր տալը, առողջական խնդիրները նրա մոտ սկսվել են, տակ ջուրը թափելուց հետո։ Հա, փոքր ժամանակվանից։ Ահա, ձեր ամուսինը դեռ կար այդ ժամանակ։ Կար, 7 տարեկանից էլ չկար, 7 տարեկան էր Արմանս։ Այսինքն 5 տարի այդ առողջական խնդիրների հարցում նա ձեր կողքին է եղել ամեն հարցում։ Ինչն է եղել խնդիրը Արմանի մոտ։ Վարվելուց հետո եղել։
Այդ վարվելուց հետո է Արմանս այդ խնդիրները իր ամոթ դե մեծանում էր, հետեն խնդիրները հա առաջ էին գալիս։ Եկեք տեսնենք տեղում ինչպես էր Տիկին Նազելին մեզ նկարագրում դեպքը, որը տեղի է ունեցել փոքր տղայի հետ, ով այսօր 17 տարեկան է, դեպքը տեղի ունեցել, երբ տղան 2 տարեկան է եղել։ 2 տարեկան էր, պեշկը դրած էր, ծմեր էր, տեղածը թխելով էր, պեշկի մեջ էինք փեջով ջուրը տակացնում էի, իշտը դուս եկա մեզ տղիս, գոռալու որ Արայիկ ջան, որ աղբոր տանիս խաղցնես, որ ես հանգիստ ասենք խմոր ենեմ, այդ ժամանակ արդեն Արմանս պայի տակ, կաբուտ կաստուվկա էր Մալիրովնի, այդ քաշելու քիմին լցվել էր այսպես իր այս մասով, ասենց ոդներով, թևով, թևերսպես կրկվել էր երեխիս, ես օր ես մեռե թե եկուց։ Բերեցին կոգնություն, սառը ջուր, շորերը հարի հանին, բիլագներով, բիլագի վարվազները, այս մասերը, իրա լրիվ, ոդերի այս մասերը, այս մասերը, նոր սենց են եմ կտեսնիք, այս հետքերը, այս սենց, ոդերի այս կոջիկներով, իրա կոջիկներով լրիվ վարվազը, այ հետքերը, իրա ոդերը չեր բացվում, ասենք փուճկել էր թևը, ասենք թևը չեր բացվում, էլ ասենք։ Կարծես նկարագրում եք, որ հենց 3 է եղել, բայց անցել է… Հոգուս մեջ է տպավորված է, դա ամեն ինչը իմ ուղես մեջ է։ Ապրում եք, ինչպես, այսինքն չեք հաղթահարել։ Ճիշտ է, ու տղային 17 տարեկան դեռ գերխնամք եք տանում, վստահ եմ կոշիկը պետք լինի, կոճկում եք, վազում եք, ջուրա, էս այնա բերում եք, հա, բայց գիտեք իրականում այդ գերխնամքը չի թողելու, որ տղան մեծանա աճի և մի փոքր դիտարկում էլ այս օրինակի վրա, որ 2 տարեկան երեխան շատ ձգտում է սուր գործիքին, կրակին, այրվելուն, այ շատ կարևոր է, ես վստահ եմ դուք հեռու եք պահել, չեք թողե, որ երեխան մոտենա, և այդ հետաքրքրասիրությունը բնականաբար երեխան միշտ սպառելու է, այսինքն երկաթը մտցնելու է հոսանքի մեջ, ի վերջո սուր գործիքը վերցնելու, օգտագործելու է, և ինչ որ եղել է ձեր ընտանիքում, իսկ եթե մենք ծնողներս միշտ երեխային 1 տարեկանից, 2 տարեկանից ուղեկցենք դեպի վտանգը, երեխան կսովորի, որ այդտեղ չի կարելի մոտենալ, որտև հեռու պահելով նա չի սովորելու, և նման դժբախտությունները շատ պատահում են հենց այդքան հեռու պահելով։ Տիկին Մերաբյան, ես նաև տեսանյութում, առաջին տեսանյութում նկատեցի, որ երբ Տիկինը հյուրը խոսում էր, տղայի ձեռքը ամուր բռնած էր խոսում, այսինքն այդ ձեր ասած գերխնամքը 17 տարեկան արդեն հասուն տղամարդու համար մի քիչ չափազանցված է, և ձեր տղան վաղը պիտի ծառայի բանակում, դուք ոնց եք դա պատկերացնում։ Մայրիկը մեղքի զգացում ունի, Տիկին Սարգսյան, եթե մարդը ունի մեղքի զգացում, եթե հասկանում է, որ իր վարկյանական անուշադրության պատճառով այդ դեպքը տեղի է ունեցել, հիմա մնացած ամբողջ կյանքում փորձում է այդ բացը լրացնել։ Բայց հարգելի փորձագետներ, տեսեք, այս խղճահար պատկերը եկեք մի հատ մեկնաբանենք, էլի, ասենք վարվել է։ Բայց խղճահար չէր ինձ համար, օրինակ։ Ինձ համար էլ չէ, ես դրա համար ուզում եմ այս պահը, տղան ազատ քայլում է, ճիշտ է, հանգիստ քայլում է, ձեռքը միջայլուց 2 տարեկանի վարվածը շատ լավ վերականգնվում է, ասեմ ձեզ, մաքսիմալ կարելի է մի թեթև պլաստիկ վիրահատություն անել արմնկան հոդում, չնայած լրիվ բացվում, փակվում է ձեռքը, մի աննշան է կոնտրակտուրան, կելոիդ սպի է առաջացել և մի աննշան կոնտրակտուրա է, ինչ-որ սարսափահար վիճակ չկա, Տիկին Նազելի ջան։ Տիկին Մանուկյան, եթե ժամանակին բժշկին դիմեին, դուք դիմել եք բժշկին։ Դիմել եք, ասեցիք գնա դիմել եք։ Փոքր ժամանակ ենք։ Փոքրի մասին ա խոսքը, հենց այդ այրվածքը շատ լավ բուժել են ժամանակին։ Հենց այդ որ խնդիրը ոչ թե ժամանակին ինչ է արվել, և արվել է ամեն ինչ այնպես, ինչպես որ բերվել է արդեն 17 տարեկանում, նորմալ վիճակի խնդիրը ներկայիս իրավիճակի ընկալումն է, այսինքն երբ մարդ մտածում է, որ ինքը ունի թերություններ, իր երեխան ունի այնպիսի թերություններ, որ նրանք առօրյայից նորմալ զրկում են, ինչ իրականում այդպես չի, որովհետև պետք է դու կարողանաս հասկանալ, ինչ կարող ես անել, ինչ չես կարող անել, ըստ այդ եմ հասկանալ իրավիճակը։ Արդյոք այդքան թեթև են առողջական խնդիրները Արմանի մոտ, թե ոչ, մենք այդ մասին զրուցել ենք Արագածավանի առողջության կենտրոնի ընտանեկան բժիշկ Անուշ Մարկարյանի հետ։
Երկորյակ է եղել, ինքը նախքան ծնվելը մահացել, այսինքն մահացած է ծնվել մեկը։ Ինքը հենց ի սկզբանե անեմիայով ատարապես հակավայրությամբ երեխան որ ծնվել է, հետո հետագայում ուրեմն վայրվածքներ է ստացել, դա եղել է 2006 թվականին, ձախ ձեռքի և ձախ ոտքի հետայրվածքային սպիններ, իրան ուղարկվել է ոնց որ բժշկափորձակնության, բայց թե հետագայում ինչ ընթացք չի տրվել, երևի այդպես էլ մնացել է։ Իրա քարտում ոչ մի գրանցում չկա, ինքը մենակ իրա պատվաստումներն է ստացել այդ նախազորակոչային տարիքի, ուրիշ ոչ մի բան չկա քարտի մեջ դրա հետ կապած այդ կամիսյաների, որ ես կարողանամ ինչ-որ բան ասեմ։ Հաշվանդամության կարգ չունի, որովհետև չգիտեմ տարիներին ինչ ա եղել, որ կամ մերժել ա առողջահամարվել այդ ժամանակ այդ այրվածքների հետ կապված, կամ էլ իրենք երևի չեն գնացել եւ չեն հետևողական եղել, իրա տարիքային նորմերին ոնց որ չհամապատասխանի մտավոր զարգացումը, ու հաստատ այն մյուս եղբայրն էլ նույն ձևի ագրեսիվություն ունի, դժվարությամբ անկալում ինչ-որ մի բան, որ ասում ես իրեն, մի քանի անգամ մեկ կրկնես, որ ինքը հասկանա ինչ անելու, կարա եւ ժառանգական լինի, հիմա թե իրանց պապան որ հակումա ունեց ալկոհոլի, միգուցե այդ դայլա ինչ-որ ձևով նպաստե։ Դպրոցում ուներ սովորելու դժվարություններ երեխան, ուներ, այսինքն եթե բժշկի խոսքը որպես ենթադրություն ընդունենք, որ երեխայի մոտ կա զարգացման հապաղում, ընկալման դժվարություն, ուշադրության դիֆիցիտ, ապա կարելի է խորքային հետազոտել և 21-րդ դարն է ու դա կարելի է անել մինչև 3 օրվա սահմանում և հասկանալ երեխան ինչպիսի անհատական առանձնահատկություններ ունի և ինչպիսի հատուկ կարիք ունի, որովհետև առողջական վիճակը գնահատելիս, փաստորեն պատվաստումներից և այրվածքից այս կողմ մենք ինֆորմացիա չունեցանք։ Երեխան խեղտված է ծնվել, ինֆորմացիան ճիշտ էր բժշկի։ Ոչ, սխալ է լրիվ։ Բա այդ ինֆորմացիան ինքը ինֆորմացիան ես չգիտեմ ինքը որտեղից է վերցրել։ Իսկ ճիշտ է, որ զույգերից մեկն է եղել։ Զույգերը ծնվել են ծենով 15 րոպեվա տարբերությամբ։ Հետո ամեն ինչ լավ է զույգերի հետ։ Ծնվել է, Արմանս մնաց, այն Մեգելը չմնաց։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ մահացավ երկրորդ ուսուցիչը։ Վաղարժամ էր, շուտ ծնվեցին էլի, ասենք ես չգիտեի, որ զույգ էր, ստուգվելուց հետո եմ իմացել։ Հետաքրքիր է։ Ստուգվել ասելով ի՞նչ նկատի ունեք, երբ եք դուք իմացել, դիք։ 6 ամիս արդեն լրացել էր, որ ես բժշկի այցելեցի, դե լավ չէ ես գմից։ Թույլ էի։ Ու չգիտեիք, որ հղի էի։ Ոչ, չէ, հղին գիտեի։ Գիտեիք, որ հղի էի։ Բայց չգիտեի, որ զույգ էր։ Հա, բա ինչ չէի գնում։ Բայց 6-րդ ամսում են հետազոտվում, տիկին նազելի։ Հետազոտվել է, էլի, ուղղակի չէի ստուգվել։ Մինչև 6-րդ ամիսը դուք բժշկի այցելել էիք։ Այցելել եմ ավանի, ասենք, բանով։ Հիվանդանոցում եմ գրանցվել, գրանցվելուց հետո էլ չեմ այցելել։ Կանանց կոնսուլտացիա հաճախել եք, որ ժամանակ, ինչքան էր հղիությունը։ 4 ամսականի։ 4 ամսական հղիության ժամանակ ձեզ ուլտրաձայնային հետազոտություն չեն արել, որ ասեն զույգը։ Ոչինչ չեն ասել։ Բա հաճախել ի՞նչ են արել այդ ժամանակ։ Ոչինչ չեն ասել, որ իմանայի։ Դուք կհիշեք սոնոգրաֆիայի բժշկուհուն, ով նայեց և ասեց, պտղի դիրքը նորմալ է։ Դիտ, խանում տալը սնորոր խոսած, հենց իրանք են ինձ տարել։ Տիկին, նազելի, ձեր բոլոր երեխաների դեպքում է այդպես եղել։ Չէ։ Մենակ վերջին զույգերի դեպքում է։ Ձեզ ասեցին փոքրի պատճառը մահվան որն է եղել։ Սրտի արատ կունենար, որ մնարել ձեր երեխան։ Սրտի արատ կունենար։ Իսկ Արմանի առողջական խնդիրներին, որի մասին հիշատակում էր բժշկուհին, ձեզ դրա մասին ասեցին։ Ունեցել է ինքը բան, անեմիա, արյան սագավան էլի, սագավարյունություն։ Պատճառը ի՞նչն ա եղել։ Դե ինքը ծնվելուն պես է այդ անեմիան ունեցել։ Չէ։ Բա երբ։ Հետագայում սենքոր բան եղավ երեխեն։ Բա պատճառը չեք իմացել, ինչի՞։ Չէ, ինչի պատճառն իմանանք։ Սակավարունության պատճառը։ Դե զույգ են եղել, մեկը թույլ եղել, մեկը նորմալ զարգացել է։ Տիկին ազելի, դա ձեր ենթադրությունն է, թե դա բժիշկների տված ախտորոշումն է։ Բժիշկներն էլ են այդպես ասում։ Նման ախտորոշում են ձեզ տվել։ Ձեր երեխաները մանկաբուժի հսկողության տակ եղել են։ Հա, դե որ տարիքում է անեմյան եղել։ Փոքր։ Որ 5, 10, 1, որ տարիքում։
Իշքան ժամանակ անցավ ծնվելուց հետո, ասենք բժշկի տարանք, որ երեխեն բան եղն է, չրգվեր էլի։ Ինչքան անցավ։ Ծնված ծնվելուց հետո երևի։ Մի քանի օր անցավ երևի։ Չէ, չէ, ամիսներ։ Մի քանի ամիս անցավ։ Հա, ամիսներ, ես գդալով էի, ասենք Արմանից կերագրեմ, տակ ջրերը, ասենք տնում էի կողերը, իրան փաթաթում էի։ Ինչ է տեղի ունեցել Արմանի հետ, ինչպես է Արմանը ինքը գնահատում իրավիճակը հիմա, դադարից հետո կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Երկուազար 2010-թվականին ամուսնու մահից հետո տիկին Նազելի ուսերին մնաց ընտանիքի ամբողջ խնամքը և ինչպես ինքն է ասում, նա չի հասցնում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար, հիշեցնելով, որ այս ընտանիքին դուք էլ հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն։ www.kisabatslusamutner.com կարող եք նաև զանգարել խմբագրություն +374 60 33 17։ Մեր նկարահանող խումբը զրուցել է նաև Արմանի հետ, լսել Արմանին նրա կենցաղից և ինքն իր մասին ինչ էր նա պատմում։ Զանգում կանչում են գործի, հետմեմ, մի օր հետմեմ, մեր քանի մար չեմ հետմեմ, որ շատ չտանջում եմ, թևի զորտամ։ Մեր ուգ ենք պարնում, կարտոլ ենք հավկան։ Պոցը հեմ կաշեմ, թևս ծավում է, մի կիս լաս ենք ենեմ, պրեսը կանում կավում է, ստեղ ծեկվում է, մի կիս ծավում է ստեղ։ Մեն ծավում է, հետո հասնում է, ես մի կիս ծեմ ենեմ, հասնում է, տրորում եմ ծավա։ Մի օր կնացի առավոտը գործի, թևս ծավա ստերեք երեկատում, փողեղներ, բան ցեմեն բանը գիպսոնի դեպերը, ես իմ ձեռով կրամ սախսիրում սարք եմ տները, խոսքի պատերը սիպտոքցեն եմ ներգեմ, զանգին կանչին կամիսի ընձի կնացի ստուգեցին ընձի, կոգորդս, թոքերս, նգարին, սեցին համենիշ նորմալ է, մենակ թևս լավ չէ, վարազը շատ խորեն է, որ բանակ տարան ընձի բզի վերահատեն նոր տանին, մեկ-մեկ գիշե քնած եմ եղնում, թևս գրգրվում է, ծանում է, հելում եմ, գրեմ եմ, բան եմ կսեմ, այդ, որ ծավեր է թողա, ծավա զերգող, բան, որ շատ չծավա, մի կիս լավ չեմ լսեմ, գրելուց են եղում եմ, մի կիս, վազում եմ կամ առագարագ եմ ենեմ, մի կիս լավ չեմ շրջում։ Գրելուց ինչից են եղվում ձեր որդին? Կարողություններ չունի, սեր էլ չունի։ Ահա, դրանք տարբեր բաներ են, ամբողջ խնդիրը դա է։ Սեր ունենալը կարողության հետ կապ չունի։ Իկին Նազելի, եթե դուք ուզում եք խնդիրներին լուծում տալ, նախ եւ առաջ պետք է հասկանալ դրանց նախապատմությունը։ Դուք ձեզ ինքներդ նման պահվածքով բացարձակ չեք օգնում։ Տիկին Մանուկյան, կարող է զինվորական ծառայության համար պիտանի լինել Արմանը։ Կարծում եմ, որ այո։ Ահա։ Հիմա տեսեք, մինչ հաղորդումը մենք զրուցեցինք տիկին Նազենի հետ, շնչառական խնդիրներ ունի, մի քիչ եթե խոսքը լսեցինք, ռնգային հնչյուն կար, և ես կարծում եմ, որ պետք է անպայման ստուգվի, նաև քիթ կոկորդ ականջաբանի մոտ էլ պետք է ստուգվի, և ես խնդրում եմ, նույնիսկ նախազ ինակոչիկայում, որ ձեզ ուղեգրով, ուղեկցում են հիվանդանոց, հարցրեք, ճիշտ է, ձեզ չեն տա էպիկրիզը ձեր ձեռքը, դա պետք է գնա, այո, բայց նախարարություն, բայց դուք հարցրեք, ինչ խնդիր ունի իմ տղան, դուք չգիտեք, ինչ խնդիր ունի, անպայման դա պետք է ստուգվի մի հատ, որպեսզի հաս
հասկանանք շնչառական որևէ խնդիր ունի, միգուցե ադենոիդներ ունի, միգուցե ծուռ միջնապատ ունի, չգիտեմ։ Միգուցե նևրոտիկ շնչառություն։ Միգուցե նևրոտիք շնչառություն։ Այս պարագայումս փոխվում է, բայց ֆիզիկական աշխատանք է անում։ Այո, եւ դա ես իմ ուշադրությունը գրավեց հենց ձեր տղայի խոսքը, ես անկեղծ առաջին դիտման որպես արդյունք մտավոր զարգացման խնդիր չնկատեցի, բայց ես կարող եմ սխալվել։ Եվ մեր նախաձեռնությամբ, պարոն Մուրադյան, մեր համագործակցության շրջանակներում թույլ տվեք մենք էլ մեր հետազոտությունը ունենանք եւ տղայի ոչ միայն զարգացման հնարավորությունները հետազոտենք, այլև նևրոտիկ հակվածությունը, տագնապայնության աստիճանը, որովհետեւ եթե մարդը տագնապային է, իսկ մայրիկը տագնապային է, ու դա չի բացառում, որ տղային է նաև փոխանցում, ավելի քան համոզված եմ, այս դեպքում աշխարի բոլոր խնդիրները կարող է տղան ասել, որ ունի, բայց դա ընդհանրապես տագնապի արդյունք է, տղան ասել, որ չունի, եթե դուք ուշադրություն մերաբյան, տեսեք մայրը ոնց դաջել է այրվածքը տղայի մեջ, այդ նույն բառերով գնաց, այս դա եմ ցանկանում տիկին Մանուկյան հասցնել, 15 տարվա այրվածքի սպին կարող է ցավել 15 տարի հետո, իհարկե ոչ, չի կարող ցավել, այնտեղ ուղակի գիտեք ինչն է ցավում, բացատրեմ, կելոիդ սպի է, երբ որ կոնտրակտուրա կա, այսինքն լիարժեք չի բացվում, ցալելուց, չէ՞, անհարմարության զգացողությունն է, բայց միթե դա չի խանգարելու ծառայությանը, որ նրան պետք է ուղարկել ծառայության, մենք ինչպեսի եզրակացություն ունի հենց որպես պարտադիր զին ծառայության ենթակա բժշկական արված ուսումնասիրությունը, որովհետև եթե ասել են նույն քիթ կոկորտական խնդիրը չկա, եթե չեն տեսել շնչառական խնդիրները, չեն տեսել եւ այլ խնդիրներ, որոնք մենք ուղղակի կարող ենք տեսնել շնչառությունից, նրա նկարագրած հեվոցից եւ այլն, այսինքն նշանակում է, որ ավելի հիմնովի է պետք ուսումնասիրել, այսինքն ամեն դեպքում ուսումնասիրությունները առողջապահական, հատկապես եթե զին ծառայության են վերաբերում, պետք է լինեն շատ ավելի հիմնավոր եւ թե ծնողին եւ թե հետագայում զինակոչիկին ավելի մանրակրկիտ բացատրվեն։ Տիկին Նազելի եւ նրա միջնեկ որդու կարծիքը Արմանի վերաբերյալ կտրուկ տարբեր էր, այդ մասին մեզ Անդրանիկը պատմեց, լսեք թե ինչ էր ասում, որովհետև զին ծառայության բուժ զննման միասին են գնացել նաև, եւ ոչ միայն այդ մասին խոսեց նա մեզ հետ։ Ես օրավարձը աշխատում, արա եւ որ լինի, որ գործ լինի կամ օր լինի, որ չի լինում, ես միաձեմ կարտոշկային քաղաքում առավոտյան ժամը 4-ին երթում ենք, ցերեկը ժամը 1-ին 2-ին գալիս ենք, նու այստեղ Հայաստանի պայմաններով նամանավան թիմը այդ 5000 դրամը եղանակ չի փոխում, այդ 5000 դրամը ինչ ոնց ասած գալնենց գալիս են ինձ ներստում են, աշխատում ենք ինձ անենք, որ մի քանի կոպե քաղակենք իար վրա, մի բան անենք, ես եմ տարել իմ ախպորսնիսի, ինքը զորա քոչիկը ծամարը ազատված էլի բանակից, որտեղ ինքը բանակի ընտակա չի, ու հիմնականը միա վարվածն է այդ ձերքերի ու ոտքերի, մնացածը ամեն ինչն էլ ստուգվել է, մի քիչ ոնց ասեմ, ինքը տենց հասունացա շելի, մի քիչ մանգամից ենց ասած, ինքը թեթև գործեր անում է, ստանը գործ չեմ թողում, որ ինք անի, մտած Հայաստան 34000 արմաններ հետ ոչ մեկին էլ չեմ դինի, ցանկ գալիքներ ունեմ իշխոր բանիկ հետ կապված, ինչու է ձեր որդին պնդում, որ ձեր տղան մտավոր խնդիրներ ունի, մի քիչ հասունացած չի, այսինքն մանգամից էլ երեխա կան, բացարձակապես չնկատեցինք ոչ մի նման բան իր խոսքի մեջ, իսկ դուք որպես մայր նման բան նկատում եք ձեր երեխայի մոտ, մանկամտնում եմ որ արդեն լավ փոփոխություն կա իր մոտ, բայց ես կարծում եմ եկեք Անդրանիկի կնոջը հրավիրենք այստեղ, նրա բնորոշումը եւ գնահատականը իրավիճակին ինչպիսին է, տիկին Նազելի հարսը Անդրանիկի կինը Անի Քոչարյանն է մեզ միանում։ Անի, նախ եւ առաջ կասեք ինչպիսին է Արմանը, դուք էլ եք կիսում ամուսնու կարծիքը նրա մտավոր խնդիրներ ունենալու հետ կապված։ Դե մի քիչ մանգամիտ երեխական ավելի շատ ինքը մտածելակերպ ունի։ Կբացատրեք ինչպես է դա դրսևորվում։ Օրինակ, որպեսզի մեզ համապատասխանի։ Ավելի շատ իր շփումը երեխաների հետ է, ինքը մեծերի հետ բացարձակ չի կարողանում ռիզիկտներ։ Ինձ վախենի մեծերից։ Եվ հետո դա ցուցանիշ չի, չափանիշ չի, որպեսզի մարդուն ասել մանկանի։ Ինքը ավելի շատ երեխական խաղեր է սիրում իր այդ տարիքի համապատասխան։ Ուզում եմ հասկանալ, դուք Անի փորձել են տանիքում նախաձեռնել ինչ որ մեկը բուժ զննում անցկացնել տղային ձեր տեխրոջը հենց այդ առումով։
Որտեվ տպավորությունն է, որ բոլորը դիսում եք ձեր անձնական կարծիքը, որևէ մեկը։ Դա մեր անձնական կարծիքն է։ Հա, ինչու անձնական կարծիքը չհիմնավորել կամ չհերքել, ոչ մեկը չեք մտածել։ Դե մտածել ենք, բայց չենք արել երևի։ Չէ, բայց նախազինա կոչիկային բուժն զննում անցել է, պարոն Մուրադյան, եւ ասել են, որ ինքը առողջ չա։ Ժիշ Մանուկյան, կարող է շատ մակերեսորեն լինել։ Ընդ որում ես ուզում եմ հարցնեմ, ձեր տղան տարա ճանա, չա գրել կարդա։ Տարերը ես ինքս եմ սովորացրել, ես եկա։ Դուք սովորացել, դպրոցում չի սովորել։ Ինքը դպրոցում չի սովորել։ Այսինքն գրել գիտի դժվարությամբ, կարդալ գիտի։ Կարտալն էլ դժվարությամբ դրոզեն ասել, թե չի սովորել։ Գնացել է, բայց ձևական։ Ձևական բնույթ է գրել, իրան ընտարաճում են որպես ավակ դպրոցում է կարծես։ Դե 17 տարեկանում գրել կարդալ չի սովորի, դա անցյալ տարիների խնդիրն է։ Դուք որ տարիքում եք սովորեցրել գրել կարդալ, եթե նա 11-րդ դասարանում է։ 17, 11 տարեկանում եմ եկել ես հաց, դեռ ես բալիկ չունեի, ինքը տեսա, որ չի սովորում, այո։ Դիկին ազելի, ինչու որևէ մեկը նրան, դպրոց եթե գնացել է դասանից տեղափոխվել է, սա շուտ շատ լուրջ հարց է դպրոցի տնօրինության։ Այո, շատ։ Տարի հապաղումով 6 տարեկանում գնացել է 11-ում գրել է սովորել, բայց ինքը ո՞նց է դասարանից դասարան տեղափոխվում, դիկին ազելի։ Խնդրել եք տեղափոխել։ Խնդրել եք տեղափոխել։ Բայց ներեցեք, եթե օրինակ իսկապես ունենար առանձնահատկություններ զարգացման առնվազն աշակերտը, ներառականության սկզբունքով էլ էր դա հնարավորանալ, այստեղ խնդրելու խնդիր չէ, ես ուզում եմ հասկանամ դպրոցում այդքան տարիների ընթացքում ինչով էին զբաղված մասնագետները, երբ մարդիկ գրել կարդալ չգիտեն եւ չեն հասկանում ինչ իրավիճակ է դրան էր վերաբերվում, եթե դպրոցում դա նկատել են եւ մայրիկի համար ընդառաջ գնալով ընդամենը դասարան են տեղափոխել, արդյոք դպրոցը չպիտի նախաձեռնողը լիներ։ Առավելևս այո, շնորհակալություն երիտասարդ աղջիկան, ով եկել է հարց եւ այդպես ենթադրենք հարցնել գրաճանաչ չէր գալիս արել է այդպիսի գործողություններ, որ ես ամենակարևոր փաստը, որ երեխան սովորեց, այո, երբ որ սովորացրեցին սովորեց, բայց այնուամենայնիվ դպրոցը եւ մայրը երեխային դարձրել են անգրագետ, տեսեք, անշան մայրին հաղորդակցության արդյունքում։ Չէ, ինչի՞ պետք չի, մի րոպե, երբ որ մենք խոսում ենք դպրոցի մասին, վերաբերմունքով երեխային դարձրել է հատուկ կարիքով երեխա։ Այո, այո, առաջին դարին հերթականությամբ եկեք խոսենք, խնդրում եմ մեկս մյուսին լսեք։ Չկապ ունի, ինչով ես մայրին ամբողջ հարցիկայում դա դառնում է փակ շրջան, մայրը գոհ է, դպրոցը գոհ է, հա, երեխան ձայն չի անում, բոլորը գոհ են, փակ շրջանա դա։ Գոհ լինելու համար ստեղծված կառույցներ չեն։ Նրանք պատասխանատու են այդ ժամանակահատվածում։ Պատասխանատուա ծնողը եւս, թե մեղքը պետքա կիսվի հավասարաչափ, պետք չէ ծրվել դպրոցի վրա։ Այո, խնդիրը չի, որովհետեւ ես չեմ կարծում, որ քաղաքացին, ով ունակություններ եւ հմտություններ չունի երեխաների զարգացումը գնահատելու եւ դրանք ուղղելու, որևէ պատասխանատվություն պետք է կրի։ Սակայն կարույցը, որը կոչված է այդ բարձր խնդրանքը, այս դեպքում մեր քաղաքացուն չի վնասում, արդյոք մենք այս դեպքում պետությունը հանձինս դպրոցի այդ տարիքում չպետք է նաև մորը պարտավորեցնի կամ հատուկ մարմնի օգնությամբ երեխայի կրթությունը ապահովի։ Ծնողն է, թիվ 2-ը պետությունը, եթե չի թիվ 1-ը պետությունը։ Եթե իրականում պատասխանատվությունը դուք դնում եք մոր վրա, նույն մայրը իջնեք տղային տարել է դպրոց, սովորել է երեխան, չէ՞։ Եթե նույն ծնողից է, ինչպես կարող եմ մի բան ասել։ Խնդրեմ, իհարկե։ Դե երևի այդ ժամանակ, որ իմ կերսարս մահացել է, ինքը ընկել է գործերով, որ աշխատի 2-3 սմենով է աշխատել, որ ընտանիքը պահի եւ երեխայի ուսումը, ոնց ասած, երկրորդ պլանը, ուրեմն ուշադրություն չի եղել։ Մեղադրելու ձեր սկեսուրին, որ երեխան անկիրթ է, բայց խնդիրը կայանում է նրանում, որ մայրը եւ դպրոցը հանդիսացել են խթան, որպիսի երեխան մեծանա անգրագետ եւ սպասեն հարց կգա թե չի գա, որպիսի այդ երեխային տարերը սովորեցնեն։ Սա անտարբերության գետն է։ Հիմա հանգիստ ասում ենք, երեխայի մոտ մտավոր զարգացման խնդիր կա։ Այո, եթե երեխան, ես դեմ եմ Տիկին Թորոսյան, ես դեմ եմ, որ այդ խնդիրը կա։ Կա բարձի թողություն, որը կոչվում է մանկավարժական բարձի թողություն։ Ինչու եմ շեշտում մանկավարժական բառը, որովհետեւ ծնողը պետք է աշխատեր այդ շրջանում,
հացի խնդիր պետք է լուծեր։ Ինչպես շատերը, ինչպես շատերն են արել։ Այդ ծնողը չի ստացել կրթությունը երեխային կրթելու։ Ես չեմ անկախ, ինչի պետք է ծնողը ընդհանրապես տնային աշխատանքից սկսած մինչև ինչ-որ տարի նման նման գործառույթ ծնողի վրա լինեն, ոչ իր երեխայի դպրոցում ուշադիր լինի։ Նման ոչ ծնողի երեխայի ուշադիր լինի։ Ոչ ծնողը երեխայի այդ ոլորտում թե ոչ, նա չի իր երեխային տանը կրթողը, համակարգը, ավելին, այդ համակարգը, մի րոպե, ավելին, եթե համակարգը տեսնում է, որ ծնողը իր պարտականությունների կատարման մեջ հետևողական չէ, ապա նույնպես պետք է գործողություններ ձեռնարկի։ Ավելի մաչելի ասենք, խնդրում եմ, Տիկին Սարգսյան, դիցուք ձեր երեխան հումանիտար ուղղվածության չէ, իսկ դուք հումանիտար ուղղվածության եք, նա պետք է գնա բնագիտական ուղղվածությամբ, դուք ի վիճակի եք նրան օգնելու, եթե չլինի հատուկ նշանակության ուսուցիչը կամ պարապող մասնագետը։ Ես արժեք հասկացա, պատասխանեմ, ես որպես ծնող տալիս եմ այն ամբողջ ուժը, ներուժը, գիտելիկը, հնարավորությունը, որպեսի նա գնա, դուք չեք կարող տալ, դուք բնագիտական մասնագետ։ Ես հասկանում եմ ինչ նկատի ունեք, ամեն մեկը ունի ձեր իր երեխաները, ամեն մեկը դասյարակության ձեր կանոններ ունեք, բայց ի վերջո դպրոցը միտված է նրան եւ դպրոցը նրա համար է, որ երեխաներին կրթի։ Այո, ծնողը կարող է ավելացնել կամ պակասեցնել։ Այսօր տան հետ կապված մեծի մասամբ ամբողջ հոգսը ձեր ուսերի վրա է, ոչ թե սկեսուրի։ Ճիշտ եմ։ Այդ թվում նաև երկու մանկահասակ երեխաները, որոնք լույս աշխարհ են եկել, դուք ու ամուսինը ունեք։ Եկեք տեղափոխվենք եւս մեկ անգամ այն տուն, որտեղ ապրում են բոլորը։ Ամեն առավոտ, որ գնում են գործիք, իսկ ամուսինը տան հոգսը իմ վրա է, տան աշխատանքները բոլորը ես եմ կատարում։ Ամանները լվանալ, ճաշ պատրաստել, երեխաներին խնամել, լողացնել, երեխաները մանկապարտեզ են գնում, մեծս է գնում, մեծ աղջիկաս հետ իր այդ մանկապարտեզի դասերն եմ անում, նկարչություն ենք անում, օնլայն վիդեոներ, ոտանավորներ, երկեր, ինչ որ տունը կարողանում եմ, ինքնուրույն իրեն սովորացնում եմ, իջեցնում եմ բակ, մի քիչ խաղում են երեխաները, անպայման բերում եմ, նորից լողացնում եմ, պարտադիր, որովհետև մեր կողը բոլորը սա խող է, ուրիշը զբաղմունք չի կարա ունեն այրեխեն։ Սա ավտոմատ մեքենա է, ձեռքով լվացնում եմ, ժամանակատար է։ Հիմնականում մետատում, լված, կաման, ճաշ եպել, ընդմիջում պատրաստել։ Քննարկման տեսանկյունից շատ տեղին էր այս տեսանյութը, ստեղ մենք տեսնում ենք ծնող, ով հնարավորության չափով հոգետանում երեխայի մասին, նաև զգալով պարտավորություն։ Պարոն Մուրադյան, եթե այս հաղորդում ունի, չեմ ասի ուսուցողական, սակայն իրազեկման խնդիր, միտքը գիտեք ինչ ունեմ, մենք չպետք է իրազեկենք, որ երեխայի համար սկզբից մինչև վերջ պարտավոր է պետությունը, չկա նման բան, ծնողը թիվ մեկ պատասխանատուն է, լինի կրթություն, լինի առողջություն, լինի կյանքի անվտանգություն, պարզա դուք ոչ ուսուցիչ եք, ոչ բժիշկ, ոչ փրկարար, եթե ծնողը դա չի անում, արդյոք ծնողի պարտականություններին հետևողը պետությունը չէ։ Միանշանակ պետությունն է, միանշանակ պետք է գործադրվեր հարկադրանք, միանշանակ։ Սակայն, եթե մենք խոսում ենք մեղքից, ամեն դեպքում, որպեսզի չլինեն ևս ծնողներ, որոնք մտածեն, որ կարող են դրսևորել անգործություն եւ վերջում մեղավորը, միայն պետությունը դուրս գա, ծնողները պետք է իմանան իրենց երեխաների զարգացման, կրթության, ապրելակերպի ու առողջության թիվ 1 պատասխանատուն, դա ընտանեկան օրենսգրքով է նախատեսված, հենց ծնողն է։ Կրթված չլինել, այս դեպքում ծնողը եղել է խոր դեպրեսիայի տակ, ուժեղ ստրեսից հետո, ամուսինը հանկարծամահ է եղել, համ
ընկել է երեխայի դպրոց գնալու առաջի տարիներին։ Ասենք ծնողը հիվանդ է, ծնողը վատ է, դա դպրոցն ինչ պետք է անի, անհատական մոտեցում, այո, այդ պահին պետք էր երեխայով զբաղվել դպրոցը։ Այս դեպքում նկատենք, խնդրում եմ, որ տեսեք, նախադպրոցական ուսումնական հաստատությունը, այս դեպքում մանկապարտեզը, մինչև 4-5 երեխաներին պահում է, չէ՞ Անի ջան։ Այսինքն, եթե մենք մի կարծրատիպել կոտրենք, հա, եթե մենք հաշվում ենք օրվա մինչև ժամը 5-ը, Անին լիարժեք հասցնում է վարել տնային տնտեսությունը և հետո զբաղվել նաև երեխայի լրացուցիչ զարգացմամբ կամ չզբաղվել, որովհետև նախադպրոցական ուսումնական հաստատությունը նաև մարզերում, դա ապահովում է լիարժեք։ Երեխաներին կծանոթանանք դադարից հետո, ինչպես նաև կհասկանանք, թե ինչպես օգնել այս ընտանիքին նախ և առաջ, հերթականությամբ դասավորելով խնդիրները մեծից փոքր։ Կյանքի ոսկե տարիքում գտնվող տիկին Նազելին կորցրեց ամուսնուն և ստիպված եղավ ընտանիքի ամբողջ հոգսը իր ուսերին վերցնել, ու դրանից հետո նա շարունակ պնդում է չի հասցնում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար և հիշեցնում ձեզ, որ դուք էլ ունեք հնարավորություն այս ընտանիքին օգնելու, այցելելով մեր պաշտոնական կայք երակի w.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգարելով խմբագրություն +374 50 53 17։ Ընտանիքի հետ կապված խնդիրների վերաբերյալ մենք զրուցեցինք նաև համայնքապետարանի սոցիալական աշխատակցի հետ, Հերմինե Կոստանյանն է հարցերին պատասխանել։ Անձամբ եմ տրամատվել իմ ձեռքով Հարությունյան Նազելին, դրամական, կամ ապրիլին պիտի ստացած լինեին, կամ էլ մայիսին, այդ 2 ամիսներ, չստակ չեմ նշում, բայց որ ստացել են, դա լավ են նշում, փոքր ավելի բաց վրա իրենց նպաստ են ստանում, Նազելին սեզոնային գյուղատնտեսական աշխատանքով զբաղվում, Նազելի փոքր տղաներ իրենց հետ միասին, Նազելին ով է կթում տարբեր ընտանիքներով, մի փոքրիկ դրամական աջակցություն ոչ միայն Նազելի ընտանիքին, այլ Նազելի ընտանիքին շատ-շատ է, Նազելի ընտանիքին 15,000 դրամ։ Եղել է աջակցություն համայնքապետարանի կողմից ձեզ։ 10,000 դրամ։ Իսկ մնացած աջակցությունները, ես չեմ խոսում դրամականի մասին, ձեզ համայնքապետարանը ինչով է կարողացել աջակցել։ Ոչ մի բանով չի աջակցել մեզի, ու չեմ էլ դիմել։ Ինչու չեք դիմել։ Պետք չի եղել, չեմ դիմել։ Չէ՞ որ Արմանի մի քիչ առաջ քննարկած կրթադաստիարակչական ուսումնական պրոցեսը նաև կարող էր սոց աշխատողի խնդիրը լինել։ Մի գուցե դա նրա պարտականությունների մեջ դեռ չի մտնում, բայց ես հասկանում եմ, որ հենց նման մի հաստիկ պետք է լինի, որպեսզի բացահայտի երեխային և դպրոցի հատուկ ուշադրությունը բերի։ Տիկին Մերաբյան, այդ մարմինը հենց խնամակալության հանձնաժողովն է, որը որ մենք բոլորս լսել ենք, բայց չեն կարող այսպես ասած շոշափել։ Ստեղ ուղակի ես կողմնակից եմ, որ կոնկրետ պատասխանատու անձը ոչ թե լինի հանձնաժողով, չէ, որտեղ բոլորը կարող են ասել, ես հոգեբան եմ, ես չպիտի գնայի, ես չգիտեմ, ֆինանսիստ եմ, չպիտի գնայի, այլ կոնկրետ լինի մեկ սոցիալական աշխատող, օրինակ կրթության ոլորտում, չէ, ով կենտրոնացած յետևի անչափահասների կրթական մակարդակին, ու ինձ թվում է շատ ավելի արդյունավետ կլինի, քան մի ամբողջ հանձնաժողովը, որը որ անհասկանալի է։ Կարծես օր հասական է այդ հաստիքը, և ես էլի եմ բարձրաձայնել, մի ամբողջ ֆակուլտետ թողարկում է հենց այդ մասնագետը։ Եվ հետո աշխատանք չունեն այդ մասնագետները, ամենապարադոքսը այստեղ է, մարդիկ ավարտում են աշխատանք չունեն, մանկավար սոցիոլոգ, բավականին լավ սովորած երիտասարդ աշխատասեր մարդիկ չունեն աշխատանք, բայց կան լիքը հարցեր, որ կարող է հենց այդ մասնագետը լուծի, և ամենօրյա հարցեր, կարևոր, այնպիսի հարցեր, որ մարդու հետագա կյանքը կարող է բոլորովին ուրիշ հիմքերի վրա դնել։ Անիի գալուց հետո, ոնց հասկանում ենք, գոնե կրթության առումով տանը մտնոլորտը փոխվել է, 2 մանկահասակ երեխաներ կան, Անիի և նրա ամուսնու համատեղ երեխաները, ծանոթանանք նրանց հետ։ Իմանողս Նազելի է, ես երկել գիտեմ, պատարամ է կենում, բավ գնացեք, վարտանի արում են, ձեմ է չիմացեք, նոգած մորված հայոց բանակին, առաջի զիվորն եք, բավ գնացեք, հեյ։ Իմանում Ամերիկա։ 3 տարեկան ես ասա։ Հադեմ, 4-ը հադեմ։ Տեսա։
Մեզ մենց ծնունդ են արել։ Մենց է, բայց։ Իմ չապի մենց է։ Իմ տորսը մենց էր։ Սաղ մենց էր։ Դե, սեր եմ տորս։ Հադիկ էր վրեն։ Հադիկ, ես կերա։ Ես հադիկները ես շատ եմ սիրում։ Ես հադիկները մել եմ շատ սիրում։ Ես մեզ որ երեխա ինքան մերին շատ եմ սիրում։ Ես սենց նրադիցիկ պատավան եմ ու նրադի սիրան եմ։ Ես փոքր եմ ու նրադո մենձ է, ես էլ եմ մենձ։ Աղջիկ պիտի տարնամ ու հենց անամ մամավ տարնամ։ Մենձնան տարնամ ադամի բժիչ քույի։ Մամա սնձի արել է խահալիկ։ Ընձ արել է աբլոմ։ Ընձն էլ արել աբլոմ։ Մեն էլ է կարել իմ պարդես։ Իրանց պարձ ես։ Ես է իրտան պարձր տաբրոս, մեն է մնա փոքր տաբրոցը։ Ես չեմ ուզում իմ տաբրոցը մնամ։ Ես ուզում եմ, որ բոլոր բալիկների ցանկությունները ի կատարածվեն, անպայման թող ատամի բժշկուհի դառնա, հա, ատամնաբուժ, և կարծում եմ շատ լավ կստացվի իրա մոտ, որովհետև ձգտումը այս տարիքից պետք է լինի, և ձեր նման ծնողը կարծում եմ ձեզ հիշեցիք բժիշկ Մանուկյան այդ տարիքում, դեռ նորաձև է ոտքի վերքը և համապատասխան մատնահարդարումը, ոնց որ երեխաների մոտ էր։ Այո, իսկ դուք չեք կարող զուգահեռ աշխատել։ Երեխաները մանկապարտեզ են հաճախում և դուք աշխատեք և որոշակի օրեն թեթևացնել տան հոգսը ֆինանսական առումով։ Փոջուրս էլ որ հաճախի, արդեն կաշխատեմ, ես սիրում եմ աշխատել։ Իսկ աշխատանք կա համայնքում։ Դե կփորձեմ։ Եթե սովորեն իրականում մասնագիտություն ստավիրել եմ, կարծում եմ որ պետք է աշխատի։ Անիտան, ձեր երեխաների մեջ էր ձեր տան բարոյահոգեբանական ճիշտ մթնոլորտը, կեցեք, նաև ձեր հարաբերություններն են երևում, կարգավորված, հասկանալի է, կլինեն նաև խնդիրներ, բայց երեխաների ազատ խոսքը, ուրախությունը, պարտեզից մեջբերումները, ամեն ինչ ճիշտ էր դրված, այսպես որ շարունակեք, շատ լավ արդյունք կունենաք, իսկ Արմանի հետ կապված պետք է սկսել լուրջ զինվել գործով։ Տիկին Ազենի, այն ու ամենայնիվ ես ուզում եմ ձեզ նաև գովասանքի խոսքեր ասել, 10 տարուց ավել դուք միայնակ ձեր ընտանիքի գլխին եք, ինչքան կարողացել եք արել եք և հասկանում ենք, որ եղել է ամեն ինչ, և նվիրում, և աշխատանք, և տանջանք, այն ինչ, որ դուք բաց եք թողել, և մենք նշեցինք, դա ավելի շատ այն լսարանի համար, ով որ երբևէ կհայտնվի ձեր վիճակի մեջ, և կհասկանա, որ ոչինչ որ տեղերում դպրոցի վրա հույս դնել չի կարելի, պետք է ծնողը ինքը անի։ Ես կցանկանայի Տիկին Ազելի հարցին դիմել, կեցեք դուք, երեխաները անդադ նշում են, որ դուք եք իրենց սովորեցրել, այն հմտությունները կյանքի, այն գիտելիքները, այն դաստիարակությունը, որը ծնողն է տալիս, որևէ պետություն, որևէ դպրոց, որևէ համայնք, որևէ նախարարություն չի կարող տալ, համարեք, որ դուք եք երեխաների թիվ մեկ պատասխանատուն ու այդպես էլ շարունակեք իրենց կյանքում ամեն ինչ լավ կլինի։ Այս ուրախ նոտայից բացի թույլ տվեք եւս մեկ անգամ ասել, որ միևնույն է, երեխաների առաջնային պատասխանատուն պետք է լինի պետությունը եւ այս երեխաների Արամյան ընտանեկան օրենսգիրքը շատ ուրախ նոտա է, այլ բան է ասում, խնդրում եմ, եթե ես նշում եմ, դա օրենսդրական կարգավորում է, հակառակը ամենևին յուրաքանչյուր ծնող է նույն ձևով պատասխանատու երեխայի համար պետության առջև, այսինքն միևնույն է, յուրաքանչյուր իրավիճակի վերջնական պատասխանատուն պետք է եւ կա իրականում պետությունը և այս երեխաների զարգացումը, այդ թվում և երիտասարդ ընտանիքի հետագա զարգացումը մի միայն էլի կախված է պետությունից, որը պետք է ապահովի երեխաների այնպիսի զարգացման ծրագրեր, որպեսզի ծնողները նույնպես կարողանան աշխատել։ Բայց քանի որ պետությունը այդքան ուրախ նոտաներով չի ապահովում, պետք է ծնողը իր վրա վերցնի մի մասով նաև պետության բեռը։ Ես հուսով եմ, որ դուք առաջին հերթին կընդունեք առաջարկը Տիկին Մեհրաբյանի Արմանի հետ կապված հետազոտությունների, որպեսզի գոնե արդյունքների մասին հասկանաք, թե ինչպիսին է իրավիճակը Արմանի մոտ հիմա, մանավանդ որ զինծառայության տարիքը սարերի ետևում չէ, հաշված ամիսներ են մնացել մինչև դա։ Իսկ մնացյալը, այո, միանշանակ ձեր ընտանիքին պետք է աջակցություն, օգնություն, ոտքի կանգնելու, մնացածը ոնց հասկանում եմ, անին կկազմակերպի։
Եթե դուք հնարավորություն ունեք միանալու այս ընտանիքին, օգնելով, ապա խնդրեմ մենք կարող ենք դառնալ ձեր ու նրանց միջև կամուրջը։ kisabatslusamutner.com կամ զանգարեք խմբագրություն +34 60 50 33 17։ Կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 և Դալմա Մոլ։